Վերջին անգամ Գյումրու կադաստրային քարտեզը կազմվել էր ու հաստատվել 2006 թվականին։ Այնուհետ որոշակի գործունեության արդյունքում պարզվել էր, որ այդ փաստաթուղթը կյանքի է կոչվել բազմաթիվ թերություններով ու բացթողումներով։ Հիմնական բացահայտումն էլ ի հայտ եկել չափագրումների ժամանակ։ Կադաստրային սխալ քարտեզով իրականացված սխալ չափագրումն էլ ի վերջո հանգեցրել էր խնդրի բարձրաձայնմանը։ Արտարածի դժգոհություն առաջացավ մեր բնակության շրջանում, որտեղ չափագրողներն էլ ուրեմն դարձան մարդիկ, որոնք արդոնագրեր վերցրեցին, անաչափագրողներ էին եւ շատ դեպքերում նրանք չեն կարողանում այդ բարդ խնդիրը լուծել։ Այն, որ լուրջ խնդիր է, առկա չի երկում Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալ Ֆելիքս Բաշոյանը։ Իրենք ճանոթացել են ստեղծված իրավիճակին, եղել է հստակ հանձնարարական։ Սխալների ուղման հրահանգով կարելի ասել, որ այդ սխալների ուղման, այդ սխալների առյուծի բաժինը դրտեղ ընդգրկված է, թե ինչ ձևի պետք է ուղղվեն այդ սխալները։ Եվ մեծ մասամբ սխալների ուղումը դրված է համայնքների ղեկավարների վրա, իրենց որոշումների հիման վրա, ավականով որոշում են Հայաստանում, ասենք ես ինձ սխալը։ Եվ միանգամից մենք ընդունում ենք որպես դասխալի ուղում։ Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի կողմից հնչեցրած սխալի ուղման հրահանգին զուգահեռ Գյումրու քաղաքապետարանը ներկայացրել է նոր քարտեզագրում իրականացնելու պահանջ։ Ամբողջ Գյումրին է ներառնվել, ասում է Գյումրու գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանը։ Մեր պահանջով անցած տարի նորից վերա քարտեզագրումը կատարվեց, ուրեմն բերեցին, մենք նախնական համաձայնությունը տվեցինք, մենք կատարեցինք որոշակի ստուգումներ, բայց ամբողջ քարտեզը մենք կար ժամանակաշրջանում չենք կարող ստուգել, այսպես ընդրանկային վերցրեցինք մի քանի տեղեր, ստուգեցինք և նույնպես պարզվեց, որ կան նույնպես անճշտություններ և տեղեր կա, որ դարապես չէին մոտեցել, ոչ մի գործ չէին կատարել։ Գյումրի քաղաքը նորից քարտեզագրեցինք, որը հիմա արդեն քաղաքապետարանում է, կամ մեր մոտ էլ կա, պարզապես աշխատանքները միջև վերջտեղ չեն արվել, հիմա դրանց վրա ծածկագրերն են դրվում։ Մենք նորից հարցը բարձրացել ենք կադաստրի առջև, որպեսզի վերջնականապես կադաստրային քարտեզները ճշգրտվեն և ինչքան հնարավոր է սխալները բացառվեն։ Կադաստրային քարտեզագրման հիմնական և միակ պատասխանատուն ըստ Հենրիկ Գասպարյանի անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեն է, քանի որ այդ կառույցի ներկայացուցիչներն են իրականացնում բոլոր գործողությունները ու Գյումրու քաղաքապետարանին տրամադրում պատրաստի քարտեզը, որով էլ տեղի պատասխանատուները առաջնորդվում են աշխատանքի ընթացքում։ Այն տարածքները, որոնք չեն ընդգրկվել ճշգրտման ցուցակում, Հենրիկ Գասպարյանն ասում է, իրենց կողմից են վերանայվում։ Փոփոխությունը կատարում ենք, հաստատում ենք, որ քարտեզը չի համապատասխանում իրական վիճակին և պես առաջ ենք գնում, փորձում ենք լոկալ լուծումներով աշխատել։ Կադաստրային քարտեզում հիմնական անհամաձայնությունները կապված են առկա շենք շինությունների գտնվելու և քարտեզում այլ արտացոլում ունենալու հետ։ Իրական իրավիճակի անհամապատասխանություն կա, ասում է Գյումրու գլխավոր ճարտարապետը։ Երբ փաստացի կատարում ենք մեր չափագրություն, տեղադրում ենք կոորդինատները, այդ կոորդինատները երբ որ տեղափոխում ենք արդեն քարտեզի վրա, դուրս է գալիս համատեղում։ Այսինքն ինչ մի հիմար վիճակ է դուրս գալիս, երբ որ երկու հարևան շենքեր կառուցված են իրար կողք, հենց տեղում գոյություն ունին, երբ որ չափագրում ենք, վերջում պարզվում է, որ կոորդինատները տեղացի այդ երկու շենքերը համադրվում են։ Երբ ավարտվեն վերջնական փոփոխությունները, կադաստրային քարտեզն ամբողջությամբ կփոխանցվի Գյումրու քաղաքապետարանին։ Դրանից հետո սխալները հիմնականում ըստ Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալի կբացառվեն։ Միայն Գյումրու կադաստրային քարտեզը չէ, որ կազմված է թերություններով և սխալներով, խախտումներ կան նաև 2005 թվականին հաստատված Գյումրու գլխավոր հատակագծում։ Խնդիրներ կան հիմնականում քաղաքի կենտրոնում, հիմնականում կանաչ կոդիների հետ կապված, որ ժամանակին այսպես ասես խեղաթյուրվել է, այսինքն հողերը խեղաթյուրվել, այսինքն տնակներ են տեղադրվել, այսինքն մեկնական զավթումներ են կատարել։ Արմենուհի Մինասյան, Խաչատուր Գևորգյան, ազդարար։